Արցախյան ազատագրական պատերազմը ծանր ընթացք ունեցավ Արծվաշենում։ Մոտ 150-ամյա պատմություն ունեցող բնակավայրը, թեև կտրված էր Հայաստանից, այդուհանդերձ ակտիվորեն արձագանքում էր ներհայաստանյան իրադարձություններին, հանրահավաքներին, ընտրություններին։ Մենք միշտ հանգիստ ենք, որ կան ձեզպես վեր հերոս Արծվաշենցի ժողովուրդ։ Մենք հավոզված ենք, որ դուք մեր ամբողջ հայ ժողովրդի հետ սեպտեմբերի 21-ին կասեք այո անկախ և ազատ Հայաստանին, այո! Փաստացի Ադրբեջանի տարածքում գտնվող անկլավը 1990-91 թվականներին գրեթե նույն խնդիրներն ուներ, ինչ Հայաստանի սահմանամերձ գյուղական այլ համայնքները, եթե չհաշվենք այն, որ մշտապես առկա էր ադրբեջանական ներխուժման վտանգը։ Շրջապատված գյուղերը, սահմանամերձ գյուղերին արտոնություն, Գորնի տեղի արտոնություն, Ջրովի արտոնություն, ամենքն էլ մեզ հասնում են, բայց ֆակտիկ ոչ մի բան չեն գործել։ Գյուղի ինքնապաշտպանական մարտերը սկսվել էին 1989 թվականից։ Մոտ 5000 բնակիչ ունեցող Արծվաշենը չափազանց դժվար էր պաշտպանել, քանի որ այն չորս կողմի շրջապատված էր ադրբեջանական ուժերով, չնայած դրան մայր Հայաստանի հետ կապը և ցամաքային էր և օդային։ թվականի օգոստոսը սկսվում է Արծվաշենի համար ծանր մարտերով։ Մոտ 3 տարվա ինքնապաշտպանական մարտերից հետո 1992-ի օգոստոսին Արծվաշենի պաշտպանությունն ամրացնելու նպատակով գյուղում տեղակայվում են Վանաձորի մոտոհրաձգային գնդի զինվորները։ Ինչքան ժամանակ է Արծվաշենում։ Արծվաշենում 15 օր։ Ո՞նց է։ Ամեն ինչ լավ։ Շատ եք եղել մարտերում։ Ոչինչ։ Տրամադրությունները ինչպես է։ Շատ լավ է։ Ողքի պես։ Դժվար չի։ Ինչ։ Դժվար չի։ Չէ, ձեր դժվարություն ունի, բայց հաղթարում ենք էլի։ Բարոյություն եմ։ Դավի։ Ամեն ինչ լավ է, էլ է։ Դե հաղթարենք, որ դառնանք։ Ինչ հետաքրքիր դեպքեր, իրադարձություններ մարտեր են եղել։ Հետաքրքիր դեպքերը ո՞նա, մարտը լինում կռվում ենք, չլինում հանգստանում ենք, բայց ասենում կռվում ենք։ Զինվորների ժամանումից օրեր անց, օգոստոսի 4-ից, ադրբեջանցիները լայնամասշտաբ գրոհ են ձեռնարկում։ Գյուղից դուրս գալու համար ադրբեջանական կողմը Արծվաշենցիներին ընդամենը 1 ժամ է հատկացնում։ Հրամանատարն եք։ Այո։ Ո՞նց են զգում տղաները։ Լրիվ լավ, դաժե իրանք են ինձ թեփ տալի, երբ փոխանակես իրանց թեփ տամ, որ լավ լինի, իրանք են ինձ տալի։ Մենց որ ամեն ինչ լավ է։ Մի խորտ էլ չգիտեմ, ինչ ասել։ Հետ տվեց ծաղին, ոչ մի բան մեզ վախենալու չի։ Ամեն ինչ լավ։ Ամեն ինչ լավ։ Կողմի ժողովուրդներ մեր բանակի վրա հույս տնի։ Ինքնապաշտպանությունն իրականացնող զինվորները սկսում են խաղաղ բնակչությանը տարհանել Արծվաշենից։ Մոտ 4500 մարդու տարհանելուց հետո 12 զինվորականներ հայտնվում են շրջապատման մեջ և հրաժարվելով հանձնվելուց կռվում են մինչև վերջին փամփուշտը։ Մոտ 4 ժամ բոլորը զոհվում են։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։